իրանական դիրքորոշումները Հայաստանի հետ սահմանվում են պետություն-պետություն մակարդակով, ոչ թե իշխանություն-իշխանություն, այլ պետություն-պետություն մակարդակով, եւ այս իմաստով իրանական քաղաքականությունը Հայաստանի հանդեպ որևէ դեպքում չի փոխվել եւ չի փոխվելու։ Հայաստանը հանդիսանում է Հայաստանը Իրանի հյուսիսի անվտանգությունը ապահովող հարավային Կովկասում իրանական շահերը ապահովող եւ իրանական կայունությունը ապահովող կարեւորագույն պետությունը, եւ սա գիտակցում է Իրանի ցանկացած վարչակարգ անկախ Հայաստանում եղած իշխանությունից։ Այս համատեքստում մեզ համար էլ Իրանը չափազանց կարևոր է, հաշվի առնելով, որ Իրանի միջոցով մենք ապահովում ենք ելք, ցամաքային ելք, մերձավոր արևելք եւ Պարսիստոցի տարածաշրջան, եւ ըստ էության ոչինչ չի փոխվել։ Մի կարևոր հանգամանք էլ կա, եթե հաշվի առնենք, որ 3 տեղի է ունեցել Հայաստանի վարչապետի եւ Իրանի նախագահի միջև հեռախոսազրույց, իրանական աղբյուրները նախագահի պաշտոնական կայքը Իրանի փոխանցում է, որ Հայաստանը կրկին անգամ իդեմս վարչապետի վստահեցրել է, որ մեր պետությունը որևէ կերպ եւ որևէ դեպքում չի մասնակցել եւ չի մասնակցելու Իրանի հանդեպ թշնամական որևէ գործողության, հակաիրանական որևէ գործողության, եւ սա կարևոր շեշտադրում է, որը հատկապես ընդգծվում է նաեւ Իրանի նախագահական պաշտոնական աղբյուրում, եւ այս իմաստով Հայաստան-Իրան հարաբերությունների օրակարգը որևէ կերպ չի փոխվել, որևէ կերպ չի փոխվել։ Ես կարծում եմ, մի նոր ասեմ, այսպես գիծ կարելի է առաջ տանել, հաշվի առնելով այժմ թեև ժամանակավոր, բայց այսուհանդերձ Հայաստանի Հանրապետության վարչապետի ունեցած նաև հեղինակությունը Սփյուռքի հայության շրջանում, ես կարծում եմ ժամանակն է եւ կարելի է օգտագործել այդ հեղինակությունը նաև Սփյուռքից միջոցներ հրապուրելու համար Հայաստան-Իրան երկաթուղու ծրագրի իրականացման կյանքի կոչման համար։